Պարոն Մանուկյան, քանի որ մեր զրույցը հասավ մի հանգրվանի, ես մի շատ ցավոտ հարցի մասին պիտի խոսեմ, պիտի հարցնեմ եւ դրանով թերևս ամփոփենք մեր այսօրվա զրույցը։ Հասկանում եմ, որ ինքը ցավոտ խնդիր է, բայց ամեն դեպքում հարցը առաջացել է 44-օրյա պատերազմի տարբեր հանգամանքների հետ կապված։ Զեկույցին դուք ծանոթացել եք, որ այդպես էլ չի հրապարակվել։ Այդ զեկույցում Դավիթ Մանուկյանի, գեներալ Դավիթ Մանուկյանի մասով ինչ հայտնագործություններ է արել ՔՊ-ն, ինչ եզրակացություններ է եկել, որովհետև ես հիշում եմ, ներողություն, որ Վահագն Ալեքսանյանը քաղաքական ինչ-ինչ դրդապատճառներից ելնելով գրառումներ էր անում, որը տարածվեց այսպես լայնորեն մամուլում, մեղադրանքներ էր հնչեցնում մարդուն, որը չի կարող արձագանքել այդ մեղադրանքներին, ըստ էության Հադրութը հանձնելու մեղադրանքները գցում էր նրա ջեբը, Դավիթ Մանուկյանի ջեբը, եւ ասում էր, որ հեսա գալու են քննիչ հանձնաժողովում ջրի երես կհանենք այս ամեն ինչը։ Ինչ հանեցին ջրի երես, հատկապես ձեր եղբոր Դավիթ Մանուկյանի հետ կապված։ Կարծեմ մի բան, Վահագն Ալեքսանյանը ճիշտ կանի հրապարակային ներողություն խնդրի, բայց իր ներողությունին 0 կոպեկի արժեք ունի, ոնց որ իմ աղբորը ու կարծում եմ աղբորս ընտանիքի համար։ Մարդուց ներողությունն արժեք, ոչ թե Վահագն Ալեքսանյանից։ Ոչ մի բան չեն գրել։ Այսքանով սահմանափակվենք։ Դատի չեք տալու։ Բայց իրանք ո՞նց են ձեզ դատի տալիս ամեն բառի։ Ջանդամը դատի տան։ Չէ, չեմ ուզես թեման շարունակել։ Հասկացա։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, պարոն Մանուկյան։ Սիրելի հետևորդներ, ծանր էր հատկապես վերջին հատվածը, ես այսպես շատ լավ գիտակցելով, հասկանալով, որ ինքը խնդիրը բավականին ծանր է, ամեն դեպքում պարտքս համարեցի ճշտել եւ հարցնել պարոն Մանուկյանից, քանի որ այն բացառիկ պատգամավորներից տվել ինքը իրան էլ ասել եք չարձագանքեց անցանք